նոր ապացույցներ եւ հիմնավորումներ, որ ՀԵՑ-ը խլվել է եւ գործընթացը քաղաքական է։ Ինչպես հիշում եք, փոքրիկ խմբակի շատ ներկայացուցիչներ իրար հերթ չտալով զրպարտիչ տեսանյութեր են հրապարակում կապված այդ փոխառությունների, վարկերի, տոկոսների եւ այլ եւ այլ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահին բազմաթիվ անգամ հորդորել էինք, որ ներկայացնի ճշմարտությունը եւ մեղադրել է ես բազմաթիվ անգամ, որ ինչու չեն զանգում, հարցնում իրենց կողմից թղթի վրա անկախ, բայց փաստացի շատ կախված հանձնաժողովից, իրականում որը որից հետո է։ Եւ ունեի կասկած, որ շատ լավ իմանալով միևնույն է մեր ժողովրդին խաբում են։ Հիմա գոնե այս փաստով հանձնաժողովի նախագահը ընդունեց, որ այո, ՀԵՑ ＰԲ-ի կողմից վերցված վարկերի տոկոսները վճարում է սեփականատերը, այսինքն որևիցե կապ չունի, սա կգնի, այսինքն այն գումարի հետ, որը մեր քաղաքացիները, մենք բոլորս վճարում ենք հոսանքի համար։ Երբ որ հարց է տրվում ինչու չեք կանխում, իմիջիայլոց եւս մեկ անգամ ամեն մեր հանդիպման այսպիսի տրադիցիա կա, չէ, որ ես ասում եմ անպայման իշխանությունները ոչ մի բանից չեն վախենում, ճիշտն ասած վերջերս Սամվել Կարապետյանից են վախենում եւ ձեզանից, որպես չորրորդ իշխանություն եւ ձեր շնորհիվ, հա, դե ասում եմ, ինչի են վախենում, որովհետեւ ձեր շնորհիվ շատ ճշմարտություններ բացահայտվում են եւ երեկ էլ բազմաթիվ այսպես ստիպված եղան խոստովանել, որ դա այդպես է։